Աշխարհի ամենամեծ եւ ամենաողբերգական ոչրագործությունը տեղի ունենում այս ժամին աշխարհի ողջ պատմության մեջ երբ հավատարիմ աշակերտը հետևորդը մատնում է իր ուսուցչին վարդապետին իրեն ճանապարհ ցույց տվողին ում հետ կյանքի դառն եւ ուրախ օրերն էին անցկացրել միասին հաց եւ աղ էին բաժանել տառապանքի եւ ուրախության ճանապարհներով էին անցել եւ այդ բոլոր ելևէջումների մեջ այդ մարդը աշակերտը հավատարմության ուխտնքածը մատնում է իր ուսուցչին եւ հնչում է ուսուցչի խոսքը ամպույրով ես մատնում ինձ դա կարծես հրավեր էր վերադարձին անդրադարձին ինքնակնության այդ պահը գնահատելու եւ հասկանալու ոչ թե արձանագրում էր դեպքի այլ միջոց եւ հնարավորություններ թերևս վերջին հնարավորությունն ու միջոցը դարձ ապրելու որ Աստծո կողմից հղվում էր մարդու այս պահին է երբ մեր Տերը նույն Գեցեմանի պարտեզի մեջ, լռության մեջ, տագնապի եւ արյունախառն արցունքների մեջ խնդրում էր ասելով, որ հայր անցկացրու կամ հեռացրու այս բաժակը ինձնից, բայց ոչ թե իմ այլ քո կամքը թող լինի։ Թվում էր, թե մեր Տերը խաչելության առջև, այդ մեծ խորհրդի առջև տագնապում էր, սարսափում էր, վախի նշույլներ էր առաջացել իր մեջ, զգում էր այդ ամբողջ ծանրությունը, թե ինչպիսի մահվան ճանապարհով պիտի անցներ։ Եվ բնական էր, որ այդ առանձնության աղոթքի վերացման պահին պիտի աղաղակեր ասելով, հայր, այս բաժակը հեռացրու ինձնից։ Բայց ոչ, չեմ ուզում, որ դա իմ կամքը լինի, իմ ցանկությամբ, իմ կամքով, այլ թող քո կամքը լինի, ինչպիսին, որ նախատեսել ես ինձ համար։ Ես պատրաստ եմ ստանձնելու այդ խաչելությունը, այդ ճանապարհը, որովհետև գիտեմ, թե ինչ պտուղներ է այն տալու, և գիտեմ, թե նրան հաջորդող հանգրվանը ինչպես է լինելու, որ հաղթանակի խորհուրդներ։ Եվ գիտեմ, որ ինչու եմ աշխարհ եկել, որովհետև դու այնքան սիրեցիր աշխարհը եւ մարդուն, որ ինձ ուղարկեցիր զոհաբերվելու այդ մարդու համար, այդ աշխարհի փրկության համար։ Ոչ թե առանձնացար, քաշվեցիր, մեկուսի դարձար, ոչ միայն լացեցիր մարդկության
անդառնալիության եւ անտարբերության համար, այլ միջամտեցիր, որպեսզի վերափոխես մարդուն, ինքդ քեզ ընծայելով կամ ինձ ընծայելով վերափոխես մարդուն, վերափոխես ու վերադարձնես դեպի քեզ, դեպի ճշմարտությունը, դեպի արդարությունը, դեպի անմահությունը եւ դեպի այն իրական պատկերն ու նկարագիրը, որը դու ես տվել։ Երկու հանգրվան հաղթանակից առաջ, մատնություն խաղաղության համբույրով եւ առանձնակի աղոթք պատրաստվելով դիմագրավելու խաչելության խորհուրդը, որը միջոց է եւ միջով անցնելով թագավորելու է հարության հաղթանակը։ Մեր Տերը գիտեր այս ամենը, սակայն մեր կյանքի պատահարների մեջ մենք մտքով երբեմն թուլանում եւ տկարանում ենք հասկանալու այս ամենը։ Մեր անհատական կյանքում թերևս ամեն օր ապրում ենք այդ նույն հանգրվանները։ Մեր հավաքական կյանքում առավել եւս։ Մեզ համար որոշակի եւ հստակ իրականություն գոյություն ունի որոշումներ կայացնելու իմաստով, որ ճանապարհն ենք ընտրում, խաչի ճանապարհը, երաշխավորված հարության հաղթանակով, թե խաղաղության համբույրով մատնության ճանապարհը, արձանագրված ի վերջո ինքնասպանության։ Ընտրությունը շատ չի մեզ համար։ Ում դերակատարության մեջ ենք մենք գտնվելու, հուդայական թե քրիստոսական։ Ում կերպարն ենք մենք մարմնավորելու, մատնիչի խաղաղության քաղցր համբույրով, թե մատնվողի եւ հանձնառնողի խաչելության ճանապարհ ընթացող դաժան, ծանր, բարդ, երբեմն սարսափեցնող, վհատեցնող, բայց ի վերջո այդ մեծ խորհրդի միջից հարության հաղթանակ ունենալու հավաստիացմամբ, մեր առջև է ընտրությունը, սիրելի ժողովուրդ։ Այլ կերպ ճանապարհ գոյություն չունի։ Անտարբերությունն էլ է մատնություն, անորոշությունն էլ է մատնություն, անվճռականությունն էլ է մատնություն, ուրացում, անհաղորդ լինելն էլ այդպես, եւ այսպես շարունակ։ Մեր Տերը ինքն իրեն չհեռացրեց այդ խորհրդից, այլ հակառակը, ավելի ներգրավվեց, մուտք գործեց, ստանձնեց, վերցրեց իր վրա ողջ մարդկությանը, ոչ միայն խաչելության պատկերն ու խորհուրդը, եւ ճանապարհորդեց, անցավ Գեցեմանիով, ընթացավ դեպի Գոլգոթայի բարձունքը։ Մենք սովորական կյանքի մեջ են թուլանում, ուր մնաց հանձնառություններ վերցնելու, ներգրավված լինելու, պատասխանատվություն կրելու,
Եվ այդպես ճանապարհ ընկնելու դեպի հարություն։ Կեղծ են մնացած բոլոր բաներում, որքան էլ բարեպաշտի դեմք ունենան, որքան էլ մեր վարքի, մեր արտահայտության, ինքնաարտահայտության կերպը լինի թվացյալ համահունչ հավատքի կյանքին։ Տեսեք, մեր Տերը վճռական ժամին նույնիսկ խեղճություն չուներ, կերպ չուներ նահանջելու, ոչ մի ձևի, հակառակը դեպի առաջ ընթանալու, դեպի այդ խաչը ընթանալու, գիտակցված գնալու և գրկելու այդ խաչը։ Խաչը չէր, որ իրեն պահում էր, այլ ինքն էր պահում այդ խաչը, ինքն էր տարածված աշխարի վրա, ինքն էր հեղում իր արյունը, իր ձեռքերը պարզած, իր հայացքը դեպի մարդը, որովհետև ստանձնել էր դա մարդը փոխարեն, որի արդյունքը մեղքի ջախջախումն էր, մեղքից ազատագրելը, հենց այդ նույն մատնությունից մարդուն անջատելը, տարանջատելը և վերստին վերադարձնելու ճշմարտության ճանապարհին։ Այս գիշերը դրա մասին է, ամբողջ, այդ մասին է։ Այս գիշերից շատերը կվախենան, շատերը կվախենան, շատերը չեն հասկանա, ինչու այս անում։ Կգնան սովորական ընթացքով կյանքի մեջ կապրեն, կվայելեն, կճաշակեն այդ բոլոր անցած հանգրվանները դառնության և այլն, կգանգատվեն, կտրտնջան, բայց երբեք չեն հասկանա, չեն կարողանա մտածել լուծումի մասին, որը մեր տիրոջ լուծումն է, խաչի լուծումն է, խաչով լուծումն է, սիրո լուծումն է, հանձնարնելու և պատասխանատվության լուծումն է, և մաքրվելու, զտվելու լուծումն է։ Ամեն մարդ չի որ, իսկապես այդ ճանապարհը, այդ ճանապարհի մեջ հավատարմություն կունենա, չի ունենա, որովհետև ծանր ճանապարհ այդ ճանապարհը, նույնիսկ միգուցե չհասկանա էլ, թե ինչու է այդ ճանապարհը, ինչպես է պատահում, որ որևէ այլ մեկը ուրիշը իր համար հանձն առնում այդ ճանապարհը, ինձ ինչ կասեին մարդիկ, ինձ ինչ թե ուրացվում ես, ինձ ինչ թե այդ խաղաղության ամպույրը ուրացում էր դավաճանությունը, մատնությունը, ինձ ինչ թե այդ խաղաղության ամպույրը տանում արդարին խաչելության ու չարչարանքին, ինձ ինչ, իմ բաժինը որն է այդտեղ, ինչ ունեմ այդտեղ այդ բաժնի մեջ, քավություն ունեմ, չունեմ, մեղք ունեմ, չունեմ, մասնակից եմ դրան, մասնակից չեմ, ամբարտավանությամբ ու համառությամբ շարունակում եմ այդ դավաճանության և ուրացության պատմությունը, թե ոչ, լսում եմ արդյոք ընկածը հրավերը, որ համբույրով ես մատնում ինձ, այո, մեր կյանքը այսօր տնքում է այդպես, մեր հայրենիքն է տնքում այդպես, մեր ապրած իրականությունն է տնքում այդպես, տիրոջ խոսքին համահունչ ասելով, համբույրով եք մատնում ինձ, իմ ժողովուրդ, համբույրով եք մատնում ինձ, այն էլ խաղաղության համբույրով, համբույրով եք կտրտում ինձ, բաժին բաժին անում ինձ, այնպես ինչպես մեր տիրոջ պատմությանն էր, որի վրա վիճակ էին գցում, կտրտելով, բաժնելով, բաժանելով, համբույրով եք ուրանում, դավաճանում ինձ, այսպես է կանչում, այսպես է տնքում մեր տունը, այսպես է արյուն ծորում մեր տնից, չի կարող, չենք կարող
Ուղակի երեսներս դարձնել ասելով որ մեզ այդ կապ չունի դա։ Ուրացող կլինես, որովհետև այդ հողի երկրի վրա ապրում ես դու, օգտվում ես, սնվում ես, ստանում ես, ժառանգություն ունես, արյուն ունես, կյանք ունես, սրբություն ունես։ Այնպես ինչպես մեր տիրոջ մարմնի վրա ես տարածված եւ նրանով ես ապրում։ Այո, այսօր մեր կյանքը տնքում է։ Մեր կյանքը տնքալուց ավելի ճչում է, աղաղակում է։ Մեր տիրոջ պես դարձյալ խաչի վրա այս ժամերին արտասանող Աստվածին, Աստվածին, ինչու թողեցիր ինձ։ Մեր հայրենիքն էլ այդպես մեզ ասում։ Ժողովուրդին, ժողովուրդին, ինչու ես թողում ինձ, ինչու ես լքում ինձ, ինչու ես մատնում ինձ։ Մեր մայրը այդպես է կանչում մեզ։ Մեր մայրը այդպես է հրավիրում մեզ, այդպես է խնդրում մեզ իր ապերախտ որդիներին ու զավակներին, որոնք խաղաղության համբույրով են ուրանում։ Իր մայրը, մեր մայրը իր գրկի մեջ է առել իր այն զավակներին, որոնք իր տիրոջ օրինակով, արյան ճանապարով, խաչի ճանապարով հանձն են առել զոհաբերվել իր համար։ Գրկել են նրանց, պահում են նրանց, այնպես ինչպես մեր տեր իր աշակերտներին, ովքեր հանձն առան, իր նման խաչի ճանապարով ընթանում։ Բայց արդյոք կընդունի նաև մեզ, արդյոք Աստվածային խոսքով կյանք ու հավատք, հավատարմություն կգտնի մեր մեջ։ Այս գիշերը թող հարցադրման գիշեր լինի, երբ գլուխներդ բարձին եք դնելու, հիշեք, որ մեր Տերը գլուխը քարին դրեց, հիշեք, որ մեր Տերը Գեցեմանիի պարտեզում արյունով ու արցունքով անցավ, այնպես ինչպես մենք այսօր մեր երկիրը անցնում ենք, մեր շնչավոր, հոգևոր, ապրող կենդանի հայրենիքը անցնում է եւ մեր պատճառով անցնում, այնպես ինչպես մատնվեց մեր Տերը, այդպես էլ այսօր մեր մայրն է մատնում։ Մատնվեց ում ձեռքով։ Նրանց, ովքեր առաջինն էին կոչված իրեն ընդունելու, եւ մենք, որ առաջինն ենք կոչված մեր այս մեծ ինքնության ու ժառանգության Տերը լինելու։ Այսօրվա մեր աղոթքն է մեր տիրոջ հետ. Հայր, հեռացրու այս բաժակը մեզանից, ոչ թե մեր կամքը, այլ քո կամքը լինելու։ Ուշ դուր մեզ քո անվան համար, քո կյանքի համար, քո օրդնության ու շնորների համար, քեզ փառավորելու համար, քեզ ներկայացնելու համար, քեզանով ապրելու համար, քեզ մարմնավորելու համար մեր կյանքում, մեր տան, մեր սքանչելի, համբուրելի երկրի, մեր աշխարհի, մեր ժառանգության, մեր աստվածապարգև Հայաստան աշխարհի, ապաքինման, հաշտության, վերականգնման եւ հաղթանակի համար, չլքելու եւ չուրանալու մեր մորը, որքան էլ դժվար լինի այդ ճանապարհը, որքան էլ խաչի ճանապարհ լինի այն մեզ համար, տուր մեզ այդ ուժը, հանձնառությունը, այնպես ինչպես դու գրկեցիր, մենք եւս կարողանանք գրկել եւ ազատվել մեղքից ու չարիքից եւ դառնալ ու վերադառնալ դեպի քեզ որպես քո ժողովուրդ, ոչ համբույրով, խաղաղության համբույրով մատնելով քեզ, այլ հարության հաղթանակով, կնքելու եւ դառնալու վերստին քո ժողովուրդը։
Զորացում ես Տեր, զորացում ես հավատարմությամբ ծառայելու քեզ եւ քո ժառանգությամբ։ Ամեն։